Դեկտեմբերի 25-ին մեր եկեղեցին տոնախմբեց Սուրբ Ստեփանոս նախավկայի հիշատակության օրը, այն նաև եկեղեցական տարբեր կառույցներում սպասավորող սարկավագների տոնն է։ Ձևավորված ավանդույթի համաձայն տոնի օրը կատարվում է նաև սարկավագական ձեռնադրություն։ Տոնի նախորդող օրը դեկտեմբերի 24-ին Մայրաթոր Սուրբ Էջմիածնում երեկոյան ժամերգության ընթացքում Վահան եպիսկոպոս Հովհաննիսյանը դպրության, ուրարակրության և կիսասարկավագության աստիճանների տվչության արարողություն կատարեց։ Գևորգյան հոգևոր ճեմարանի 2-րդ լսարանի 10 սան արժանացավ դպրության, 4-րդ լսարանի 7 սան ուրարակրության, իսկ 5-րդ լսարանի 9 և քահանայից պատրաստության լսարանի 3 սան էլ կիսասարկավագության աստիճանի։ Ընծայյալներին տարբեր իրեր ու ծիսական պարագաներ տրվեցին, որոնք հետայսու գործածելու իրավունք են ստանում։ Դեկտեմբերի 25-ին Մայրաթոռում տոնական պատարագը Գարեգին II ամենայն հայոց հայրապետի օրհնությամբ Վահան եպիսկոպոս Հովհաննիսյանը մատուցեց։ Պատարագի ընթացքում Սրբազան հայրը կատարեց նաև 12 սարկավագների ձեռնադրությունը։ Սարկավագը Սուրբ Սեղանի սպասավորն է, քահանայի օգնականը, եկեղեցական արարողությունների ժամանակ խնկարկողն ու ավետարան ընթերցողը։ 12 սարկավագներն էլ իրենց առաջին խնկարկությունը կատարեցին։ Վահան Սրբազանն իր քարոզում նախ շնորհավորեց նորընծաներին, պատգամեց հետևել Սուրբ Ստեփանոս նախասարկավագի օրինակին, ապա անդրադարձավ Սրբի կյանքին ու գործունեությանը։ Հանուն Քրիստոսի իր կյանքը զոհաբերած առաջին նահատակն էր Ստեփանոսը, ով խիզախորեն քարոզում էր Աստծո խոսքն ու ճշմարտությունը։ Նորընծա սարկավագներին Սրբազան հայրը հորդորեց աղոթքը դարձնել զենք, գայթակղությունները, չարիքն ու հալածանքները հաղթահարելու ճանապարհին, լինել անվախ, բայց նաև ներողամիտ, ինչպես Ստեփանոս նախավկան էր։ Ձեռնադրության ավարտին 12 սարկավագներին շնորհավորեցին ծառայագիծ ընկերները, ընտանիքի անդամներն ու բարեկամները։ Տղաները գիտակցված են ընտրել Աստծուն ծառայելու ճանապարհը եւ խոստանում են ամենայն պատասխանատվությամբ այն իրականացնել։ Սուրբ Ստեփանոսի օրինակը իրոք մեզ ուղեկցում է այս ձեռնադրության ընթացքում, մեր սրտում անընդհատ իր կերպարը, իր կատարյալ կերպարը մեզ զորացնում է, մեզ փոխանցում է այն ճանապարհի գեղեցկությունը, որով մենք պատրաստվում ենք ընթանալ։ Հուսանք մեր ծառայության մեջ կկարողանանք մեզ արդարացնել, Աստծո առաջ ուղիղ կանգնել, ուղիղ ընթանալ Աստծո առաջ եւ մարդու հոգու փրկության այն կատարյալ գործը, որը Աստծով մեզ տրված է, կարողանանք մենք պատվով իրականացնել։ Աստվածային շնորհներ բաշխվեցին մեզ վրա ու դրա հետ մեկտեղ նաև մեծ պատասխանատվություն փոխանցեց մեզ մեր հոգևոր կյանքի փուլերում եւ աղոթքս է, որ Տերը իր առատ շնորհները, իր ուժը, իր կարողությունը փոխանցի մեզ, որ մենք մեր կարգում ավելի արժանի լինենք մեր ծառայությանը եւ մեր սպասավորությանը։ Այսօր Տիրոջ ողորմությամբ ես եւ իմ 11 սարկավագ եղբայրները ձեռնադրվեցինք եւ հանձն առանք մեր ուսին կրելու Հիսուս Քրիստոսի քաղցր բեռը եւ ստանձնեցինք Քրիստոսի խոսքը եւ գործը ավետարանելու մեր ժողովրդին։ Թող քաղցիկ տատրակի Սուրբ Ստեփանոսի բարեխոսությունը լինի մեզ ու մեր ժողովրդի հետ։ Ամեն։ Ճեմարան ընդունվելիս մենք հասկանում ենք, թե ինչի համար են գալիս եւ մեր նպատակը հենց հոգեվորական դառնալն է եւ այսօր արժանացել ենք սարկավագության, դա այսպես ասած գագաթնակետն է մեր ուսման, թե ինչի համար ենք սովորում եւ դա մեծ պատասխանատվություն է, քանի որ արդեն հասկանում ենք, որ նախկինների այդ ավանդույթը պահպանողներն ենք, կրողներն ենք եւ պետք է կարողանանք նաեւ տալ մեր հաջորդ ժառանգներին, հաջորդ արդեն մարդկանց, հոգեվորականներին, որոնք պիտի գան։ Նորընծա նաև Մայրաթոռի տարբեր կառույցներում սպասավորող սարկավագներին նույն օրը ընդունեց նաև Գարեգին II ամենայն հայոց հայրապետը։ Հանդիպմանը ներկա էին Մայրաթոռի լուսարարապետ Անանիա Վարդապետ Ծատուրյանը, Գարեգին առաջին կրթական կենտրոնի տնօրեն Վահան եպիսկոպոս Հովհաննիսյանը, Գևորգյան հոգևոր ճեմարանի տեսուչ Շահե Ծայրագույն Վարդապետ Անանյանը։
Նախասարկավակ Սուրբ Ստեփանոսի ոգին եւ նվիրումը պետք է ունենա յուրաքանչյուր հոգեվորական, իր խոսքում նշեց Նորին Սրբությունը։ Վեհափառը շնորհավորեց եւ իր հայրական օրհնությունը բաշխեց ամենքին։ Հայոց հայրապետը խոսեց եկեղեցու փառքը կերտած Սուրբ հայրերի օրինակի մասին, ովքեր հայրենիքի եւ Աստծո սիրո համար իրենց կյանքն ընծայեցին։ Բոլոր ժամանակներում է եկեղեցին հանդիպել մարտահրավերների, բայց դրանք հաղթահարվել են նվիրյալ եկեղեցականների անսակարգ ծառայության շնորհիվ։ Այսօր էլ ժամանակի նոր մարտահրավերներին ընդառաջ Վեհափառ հայրապետը հորդորեց ամենքին համախմբվել եկեղեցու շուրջ եւ ավետարանի քարոզչությամբ մարդկանց առաջնորդել խաղաղ նավահանգիստ։ Հանդիպման ավարտին Նորին Սրբությունը պատասխանեց նաեւ սարկավագների հարցերին, որոնք առնչվում էին եկեղեցու առաքելության ու զանազան մարտահրավերների հաղթահարմանը։